Գիտությունը ավարտվեց քաղաքական դաշտում, ինչ կասեք։ Ուրիշ այսօր 3 գիրք ստացա հենց առավոտ կանուտ, մեկը արտադրության նախարարն է վիրել, մշակութային նախարարը եւ արտադրության։ Ոն նախարար, գիտությունը ավարտվեց, այլևս ինչ չեք պատասխանում քաղաքական արտադրության։ Իսկ ձեր անվտանգության հետ կապված Չեմ պատասխանում։ Իսկ անվտանգության հետ կապված բան նախարար։ Ես ձեր նման պահապաններ ունեմ, արդյոք ես ունեմ։ Չէ, բայց համապատասխանում է իրականում։ Պարոն Աշոտյան, եկեղեցության մասին հարց ունեմ, պարոն Աշոտյան։ Ես սովոր եմ իմ մասին լսել օրոշներ ծուզալ։ Բայց դա համապատասխանում է իրականությանը, որ ոստիկանությունը առաջարկել է ձեզ։ Չեք վախենում։ Մականունով այսօր այդ ինչ-որ մեկին դիմելու եք։ Պարոն Աշոտյան, ես ինձ մասին հարց կա։ Ես մակ։ Եթե քաներ որ նայեմ, ասենք լսեմ։